ունիսի 21-ին ժամը 20-ն 50-ին ու 52-ին ոստիկանության կենտրոնական բաժնում գրակոչների վերաբերյալ հաղորդումներ են ստացվել։ Ահազանգողները հայտնում էին, որ Այգեստան թაღամասից գրակոչների զայներ են լսվում։ Ոստիկանության կենտրոնական բաժնից Մարաշի բաժանմունքից եւ համակարգի այլ ստորաբաժանումներից օպերատիվ խմբեր մկնեցին Այգեստան, որտեղ ձերնարկեցին հետախուզական միջոցառումներ հայտնաբերելով դեպքի վայրը։ Բարձված որ գրակոչները հնչել են թაღամասի 9-րդ փողոցում։ Հետախուզական միջոցառումները շարունակվեց წინ շուտով հայտնի դարձավ նաև որիներորդ փողոցի թիվ 65 Շենքի բնակիչներից մեկը նախնական տվյալներով ալկոհոլի ազդեցության տակ իր բնակարանից գрақոցներ է արձակել 42-րդ տղամարդու դուրս չեր բացում ոստիկանության ճարայողները բացատրական աշխատանք իրականացրին որը մի քանի ժամ տևեց եւ արդյունք տվեց Արտեն Հունիսի Լույս 22-ի գիշերը ժամը 4-ի սահմաններում նա Բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին որտեղից ներկայացված դեպքի նախաքննությունը վարող մարմին ու տվեց հոստովանական Սմունգ։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվել է Սայգա մոդելի Ակոսա փող հրազենը, որը հաշվառված է Բերմանի ենթարկվածի անվամբ։ Դեպքի վայրի շրջunittest-ում հայտնաբերվեցին ինքնազեհի կրակված բարκούչներ։ Կենտրոն եւ Նորքմարաշ վարչական շրջանների քնչական բաժնում խուլիգանության հատկանիշներով գրեական գործ է հարուցվել։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողևորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով։